Քննարկումները երկար քննարկում ենք ունեցել նախագահի եւ պետնախարարի հետ։ Պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ մոտակա օրերի ընթացքում դիմեն գլխավոր դատախազին, դիմեն քննչական կոմիտեին, դիմեն ԱԱՑ-ին, որ տենան, որ որտեղից են ընդունելությունը կազմակերպում, մեր եւ նախագահի հետ միասին մտնենք որ կառույցը, որ մեզ մեր հրավերը կընդունի, որտեղից որ, այսինքն դիմողը լինելու է Արցախի ներկայացուցիչներից են դիմելու, նախագահի անունից են դիմելու նամակով։ Պատասխանը ստանալուց հետո արդեն կհասկանանք, որ կառույցին ենք, որ կառույցում հանդիպումը կլինի, ձևաչափը պատրաստված է, ներկայացրել ենք ընդհանուր բոլոր խնդիրները կապված, որ ոլորտի հետ է կապված է թալանը, որ ոլորտի մասին է խոսքը, որտեղից այն ինչը որ հասարակ քաղաքացին, այն ինչը որ մենք գիտենք, որտեղից ով ինչ ինֆորմացիա տիրապետում է, բոլորը ընդհանուր սարքած մի հատ պապկա ներկայացնելու ենք, որ կառույցը որ մեզ ընդունի, տվյալ կառույցին։ Ու ընդհանրապես ուզում ենք, որ բոլոր կառույցների հետ հանդիպումը լինի ու անպայման նախագահի հետ միասին։ Ինչ ձևաչափով է լինելու, ասեցի, քննարկել եք, ինչ ձևաչափով է լինելու։ Այսինքն ձևաչափը ես շեշտեցի, լինելու է նախագահի եւ մեր այս նախաձեռնող խմբի ներկայացուցիչների հետ միասին գնալու ենք, որ դատախազությունը կլինի, քննչական կոմիտեն կլինի, ԱԱՑ-ն կլինի, որը որ մեզ կընդունի, գնալու։ Իսկ եթե չընդունեն, ի՞նչ եք անելու։ Եթե չընդունի, հետագայի մասին արդեն կտեղեկացնենք։ Այս պահին չենք պատկերացնում, որ չեն ընդունի, որովհետև Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր խոսում է կոռուպցիայից, ամեն օր ասում է, որ դեմ են կոռուպցիային, այսինքն ես չեմ պատկերացնում, որ չեն ընդունի։ Պարոն Սարգսյան, նախորդ անգամ ապրիլի 18-ին, երբ այստեղ հավաքված էիք, շատ վճռական էիք տրամադրված եւ կոչ էիք անում, որ հանրային ճնշմամբ դա լինի, գնաք, հավաքվեք դատախազության մոտ, Շահրամանյանի ներկայությամբ հանդիպում խնդրեք, հետ քայլ է արվել, այլևս դա ուժի մեջ չէ։ Չեք հանդիպելու դատախազին։ Իհարկե, սպասեք հարցին պատասխանեմ։ Իհարկե, հետ քայլ ընդհանրապես գոյություն չունի, ընդհակառակը, որպեսզի ժողովուրդը իմանան, ավելի վճռական ենք տրամադրված, այդ ինքը արդեն վճռական քայլ է, որ մենք նախագահի հետ միասին եթում ենք ընդե։ Դրանից հետո, եթե մենք, մեր նախաձեռնող խումբը կամ նախագահան որևիցե մի հատ հայտարարությունից, արդեն դուք ժողովուրդը իմանալու է մեր վճռականության արդյունքը ինչի է հասել։ Իսկ կներեք, նախագահի պարզաբանումները, որ այսքան մի քանի ժամ քննարկեցիք, ձեզ բավարարեց, ինչ որ հարցերի պատասխաններ ստացաք։ Պարզաբանումները մենակ կարանք բավարարվենք տվյալ կառույցների հանդիպումից հետո։ Իսկ այդ հանդիպման մասով հիմա ի՞նչ քայլեր են ձեռնարկում, ասացիք մի քանի օր հետո հանդիպել։ Հանդիպման մասով նախագահան շատ շուտ, մի քանի օրվա ընթացքում, 2-3 օրվա ընթացքում նամակներով դիմելու է ԱԱՑ-ին, դիմելու է քննչական կոմիտեին, դիմելու է Հայաստանի Հանրապետության դատախազությանը, որպեսզի տենան ով երբ ինչ ժամանակահատվածում է պատրաստ, ընդունի մեզ, լսի, ստանան մեզնից մեր տեղեկացված ինֆորմացիան, փոխանցենք տվյալ կառույցներին, որպեսզի հետագա ընթացքի մասին արդեն պահանջը լինի իրանցից։ Ուրբաթ օրվա համարգին, համարգի մասում Այստեղ մինչև երբ կարող են այդ նամակների պատասխաններին սպասել ձեր խումբը։ Պատասխանները պետք է փոխանցեն տվյալ կառույցները, բայց ներկայացնելը նշել ենք, որ 2-3 օրվա ընթացքում։ Իսկ կազմավորված 10 հոգանոց խումբը փոփոխական է լինելու, թե այսօր ինչ կազմով այստեղ էիք, այդքանով եք։ Եվ Արտուր Օսիպյանը ինչու այստեղ չէր այսօր։ Կոնկրետ Արտուր Օսիպյանը այստեղ չի, որովհետև ծնողի հետ առողջական խնդիր կա, լուրջ հարց կա, ոչ այդ հարցերով այս պահին ինքը, ինչը վերաբերում Արտուր Օսիպյանի մասով, ստե բոլորն էլ արտահայտվել են Արտուր Օսիպյանի կարծիքին համահունչ, որովհետև տվյալ մարդուն ես հանրային ձևով հայտարարում, անձամբ ես եմ զանգել Արտուր Օսիպյանին, խնդրել, որպեսզի գա եւ մեր հետ մասնակցի այս ակցիային։ Իսկ հիմա ստե 3-4 ժամ որ քննարկում եք, կոնկրետ ինչ եք քննարկում։ Բեգլարյանի հետ նույն դատախազության մոտ ակցիաներ անում եք, դրանից հետո ապրիլի 18-ին հայտարարեցիք, որ անարդյունավետ էր, որովհետև պարզվել էր, որ թալանչիների հետ թալանի դեմ էիք պայքարում։ Հիմա այդ հայտարարությունը ձեր ուժի մեջ է, թե չէ, եւ հետ այսու, եթե հանդիպումներ այդպես լինեն, կարող է նորից նույն եզրահանգման գաք։ Միանշանակ ես այն կարծիքին եմ, որ թալանչու հետ պետք չի գնալ թալանի հետևից, նու սենց ասեմ, այսինքն պետք չի, ինչքանով չպետք, ինքը պետք չի, որ ընդ առաջի դեմքով հանդես գա։ Ինքը կարա գա ընդ, այնքան սպասի, մինչև իրան ընդեից բռնեն տանեն արդեն, թալանի համար պատասխան պահանջեն։ Ինքը ով է այդ թալանչին, թալանչիները ինքն է, այսինքն Բեգլարյան Արտակը թալանչի է։ Մյուս լրագրողներն էլ հարցեր են։ Ես եմ որոշում, ես ոնց եմ, մենք մեր կարգավորում ենք։ Ես ուզում եմ մի հատ հարց էլի։ Այսինքն հիմա դուք եք ուզում, որ մենք հարց տանք, թե ոնց։ Եկեք մենք որոշենք, հա։ Հարց ենք տալիս, բարի եղեք հարցին պատասխանել։ Թալանչիները ովքեր են։ Թալանչիները հայտարարել եմ ստեից։ Արտակ Բեգլարյան թալանչի է։ Այս դռների հետևից հայտարարել եմ։ Թալանչին, ով Արցախից, մի վայրկյան պատասխանեմ էլի, ով Արցախից, այսինքն խոսում է ներդրումային հիմնադրամի, խոսում է քաղաքաշինության նախարարության, խոսում է գյուղնախարարության, բոլոր ոլորտների մասին էլ խոսում է գյուղաջակցության հիմնադրամի, այսինքն այդ բոլոր կառույցներից վերցրածը ինչը որ տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, այսինքն նայեք, խնդիր կա, մեծ խնդիր ունենք, որի մասին չենք խոսում, չենք քննարկում։ Պատճառը ո՞րն է, որ դրա մասին չենք քննարկում։ Նայեք, մենք ստե որտեղ որ էթում ենք, ինչ հարցով որ էթում ենք, էթում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը խնդրում, ասում, մեր ժողովուրդը հայտնվում է սոցիալապես վատ իրավիճակում։ Խնդրում ենք մի ձև տեր կայնեք, մենք այդ նույն ձեր ազգակիցն ենք, այդ նույն հայն ենք, այդ նույն կապույտ անձնագիր կրողն ենք։ Ու բացի դրանից Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Արցախի Հանրապետության թե սոցիալապես, թե անվտանգային առումով երաշխավորը։ Այսինքն մենք որ էթում ենք ընդ, մեկ էլ տենում ես տակը, ասենք տվյալ, թեկուզ դու քո իսկ գնացած վիդեոն որ նայում ես, մարդ ես ինտերնետում շոշափում է, էլի, տենում ես տակը մեր հայաստանաբարակ բնակ քույրերն ու եղբայրները գրառում են կատարում։ Գնացեք ըստեից, գնացեք ընդեից, գնացեք ընդեից։ Չեք տեսնում, որ դրանք ուղղորդված են նիկոլականների կողմից։ Պրծնեմ, պատասխանեմ։ Այսինքն գրում են, ասում է, գնացեք ձեր էս ինչ թալանչուց, էն ինչ թալանչուց, ու մենք էլ որ սենց ֆռում ենք, տենում ենք, որ իրականում, նայեք, էդի չի ասում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Էդ ասում է քո հորքուրի տղան, մորքուրի տղան, հոպարի տղան, հնարավոր չի չասել։ Այդքան խելք ունեմ, որ չասեմ։ Հնարավոր չի չասել։ Ուրեմն եթե չեն ասել, ուրեմն խելք չունեմ, որ չեն ասել։ Ինչի՞։ Մի ունե, հել մի վայրկյան էլի կներեք, այդ ինչ նշանակում խելք չունեմ, որ չասեմ։ Որովհետև փաստացի թալանը եղել է։ Նախ իմ հետ կապված օրինակներ մի բերեք, իմ կամ իմ հարազատների, ձեզ ոչ մեկ իրավունք չի տվել։ Օրինակ եմ բերում, մի բերեք, այդ օրինակն է ձեր հետ կապված, ձեր շրջապատի հետ կապված։ Երկրորդը, չեք կարծում, որ չեք կարծում, մի վայրկյան։ Պարզ խոսում եմ, խոսալն ես սիրում, թե պրոստը տակ։ Ես ոնց սիրում եմ, այտենց արտահայտվում եմ։ Չեք կարծում, որ դա իշխանությունների կողմից, ՔՊԱ-ականների կողմից ուղղորդվում են այդ կոմենտները։ Ոչ։ Բա ինչ։ Իրանց կողմից ատելություն չեք տեսնում։ Ես տենում եմ իմ հալալ հորքուրիս աղջիկը էտի գրել է։ Ես ոնց է տես կարամ պատկերացնել։ Հորքուրի մորքուրի եւ դիմացինի հորքուրի մորքուրին եք մեղադրում, բայց ներկայիս իշխանությանը չեք մեղադրում։ Ներկայիս իշխանություն, ոչ մի իշխանության հասցեի այս պահի դրությամբ արտահայտություն չի արվում։ Իշխանության հետ կապված իմ level-ը չի պատկանում դրան, որ ես իշխանության հասցեին որևիցե մի հատ արտահայտություն անեմ։